Բարի օր, սիրելի հետևորդներ։ Սկսում եմ տեսահոլովակս այսպիսի գեղեցիկ եղունգներից, շատ գեղեցիկ համադրություն են կարել արջուկներով, այսպիսի դիզայն եւ սեռի գույների մեջ։ Գրեք, տեսնեմ հավանում եք այսպիսի մանիկյուրներ, թե ոչ, դիզայնով։ Ինձ թվում է շատ գեղեցիկ է ստացվել։ Եվ երկրորդը նույնպես վիդեո չեմ նկարել, սա է։ Այստեղ արել եմ ֆրենչ, նակլեյկաներ։ Եկա տուն, հաճախորդներիս սպասարկեցի։ Դեռ ոչ մի բան չեմ նկարել պատվիրները, մի փոքր այնտեղ ծիպսաներս կլեյեցի։ Հիմա էլ տանն եմ սրանցով զբաղված, դեռ 300 հատ եմ կպցրել, դեռ 200 հատ էլ ունեմ կպցնելու, բայց պետքա պատվիրեմ ևս մի այդքան, որպեսզի ամբողջովին գույներս նորից սկսեմ, թարմացնեմ և բոլոր ծիպսաները միանման լինեն։ Դեռ 300 հատն եմ արել, ուղղակի էլ այնքան եմ հոգնել, մի как будто ես ինչքան գործ եմ արել, այդպիսի հոգնեցնող գործ այդքանը հան, այս բաներից, այս սրանցից, ու այդքանը առանձին-առանձին կլեի այստեղ։ Մի հատ էս երկարը, մի հատ էլ էս փոքրը։ Այսքանը արդեն արել եմ, այստեղ 300 հատ է։ Ու այսքան թուղթ։ Մնացել է այսքան, այս տպերից մի հատ էլ պետք է պատվիրեմ ու 5 հատ էլ երևի ծիպսը։ Սրանք արդեն կամաց-կամաց սկսելու եմ քսել, որպեսզի հաշվեմ գել-լաքերս, որպեսզի գել-լաքերը հաշվեմ և տեսնեմ, որ արդեն ժամկետից դուրս է եկել, հանեմ դուրս, բնականաբար տեղը որ նորը գնեմ, մի խոսքով այսպես մի փոքր ռևիզիա պետք է անեմ գել-լաքերի մեջ և նոր կամոդ ենք հավաքել, այդ կամոդի մեջ նույնպես պետք է տեղավորենք, որովհետև հին կամոդի մեջ էլ տեղ չկա և ծանրությունից այդ կամոդի տակերը սկսել են պոկվել, դրա համար նոր կամոդ պատվիրեցի և գույներն են շատացել, էլ տեղ չկար դնելու և էլ չեմ ուզում ծանրացնեմ։ Նորի մեջ միանգամից կշարենք և կտեսնեք այդ նորի մեջ նույնպես 4 դարականի է հիմա կամոդա կա, կաբինետումս է։ Եվս մի հատ այդ դրանից նույնիսկ 4 դարականի պատվիրել եմ, ինձ թվում է դեռ չեմ որոշել մի դարակում ինչա լինելու, այն 3 դարակը արդեն պարզ է ինչի համար եմ թողելու, 2 հատը գել-լաքերի համար, մի հատ ամբողջ դարակը թողնելու եմ մաքուր ինստրումենտների համար, գործիքների համար, որ իրենք փակ դարակում չորանան, այլ ոչ թե այդ էտաժերքի վրա, միևնույնն է, էտաժեր, որպեսզի խուսափեմ այդ։ Եվ դրա համար մի դարակը ամբողջովին թողելու եմ մաքուր գործիքների համար, որպեսզի չորանան։ Բնականաբար երեկոյան եմ գործից հետո եմ իրենց ախտահանում, լվանում և թողնում եմ չորանալու, կթողնեմ փակ դարակի մեջ, առավոտյան բնականաբար դնում եմ սուխաժարի մեջ։ Դա մի դարակը։ Երկրորդ դարակը, երկրորդ, երրորդը կլինեն գել-լաքերի համար, երրորդ դարակը չգիտեմ, միգուցե երրորդ դարակը ամբողջովին կթողնեմ երևի գելերի համար, իսկ հիմա որտեղ որ գելերն ու դիզայններն այսպես խառն են, այնտեղ կթողնեմ ամբողջովին դիզայնների համար։ Ու այդպես ամբողջ 8 դարակն էլ կլինի զբաղված։ Այնտեղ ուղղակի վրան 2 դարականի կամոդ ունեմ, դա չգիտեմ ինչ պետք է անեմ, միգուցե տանեմ սուրճի զոնայի մոտ, պետք լինի այնտեղ, տեսնեմ դա։ Արդեն կարևորը, որ այդ երկու կամոդներն իրար վրա կլինի և ես կկարողանամ ամբողջովին տեղավորել գել-լաքերը, բայց ինձ նաև հարկավոր է այդ, ոնց են ասում, չգիտեմ, ուգլ կա ստրայիտելնի, պլաստմասի, դրանից եմ ես կպցնում մեջը, եթե տեսած լինեք գել-լաքերս, երբ որ դարակը բացելուց եմ լինում, այսպես իրենց կպցնում եմ և գել-լաքերը դարակը քաշելուց այս կողմ են կողմ չեն անում և չեն ընկնում։ Ինձ նաև դրանից է պետք, բայց դրա համար պետք է շինարարության խանութ գնանք կամ էլ Leroy, եթե այնտեղ չլինի, ապա շինարարության խանութ պետք է գնամ, որովհետև դա շատ կարևոր է, ընդհանրապես չի խառնվում գել-լաքերը, իրենք ոնց կան, այդպես մնում են։ Բնականաբար, եթե ինչ որ բան չլինի իրենց պահող, իրենց դարակը բացելուց գալու են առաջ, գնալու են հետ, դրա համար չեմ ուզում այդպիսի խառնաշփոթ։ Սիրում եմ, որ ամեն ինչը իր տեղում է լինում ու կոկիկ։ Չեմ սիրում խառը բաները, ինձ հունից հանում են։ Պետք է ամեն ինչը լինի իրենց տեղերում եւ ճիշտ։ Միգուցե դա շատ լավ, մի կողմից շատ լավ բնավորություն է, մյուս կողմից շատ վատ բնավորություն է մնացած մարդկանց համար, բնականաբար բոլորս նույնը չենք, եւ ինձ հունից հանում է, երբ որ ինչ որ մի բանը վերցնում են եւ տեղը չեն դնում, միգուցե դա իրենց համար այդքան էլ կարեւոր չի, որ պետքա դա իր տեղը լինի, բայց ինձ համար շատ կարեւոր է եւ դա ինձ ահավոր հունից հանում է դրա համար։ Եվ այսպես լավ բան է, ուղղակի գիպեր կոնտրոլ եմ, ահավոր ձևի կոնտրոլ եմ ամեն ինչում, մենակ ոչ իրերի հարցում, ամեն ինչում պետքա իմ կոնտրոլը լինի, դա ես հասկանում եմ, որ շատ վատ է եւ ինձ համար, եւ շրջապատի մարդկանց համար, բայց դե չեմ կարողանում ես իմ վրա ազդել եւ այդ կոնտրոլը հանել, հասկանում եմ, որ սխալ է։ Գրեք տեսնեմ ովքեր են այդպես գիպերկոնտրոլ բոլորի հանդեպ, անկախ ես նույնիսկ գիպերկոնտրոլ եմ իմ հաճախորդների համար, որովհետև ես չեմ սիրում, ես բնավորությամբ մարդ եմ, որ եթե ինձ ասեցին կոնկրետ այս ժամին պետք է այդտեղ լինես, եթե պետք է այդ ժամին ուղիղ այդտեղ լինեմ, ոչ շուտ, ոչ ուշ, չեմ սիրում շուտ նույնպես, որովհետև շուտ ամեն մարդ ունի իր գործը։ Եվ կարող է շուտ գնամ եւ խանգարեմ։ Ինձ ասել են ժամը 2-ին, ժամը 2-ին ես այնտեղ եմ։ Եվ առաջ իմ հաճախորդները այսպես դժգոհում էին դրանից, որովհետև ես չեմ սիրում 1-2 անգամ կրկնել, 1-2 անգամ կկրկնեմ, երրորդ անգամ իրանք ընդհանրապես չեն գա իմ մոտ։ Եվ դրա համար ասում եմ, որ ես իմ հաճախորդների հանդեպ էլ եմ այդպես գիպերկոնտրոլ, իրենք գիտեն, որ ես 5 րոպե, 3 րոպե նույնիսկ ուշանում եմ, ես գրում եմ, որ ես իրանց սպասում եմ։ Բնականաբար, երբ որ ես սպասում եմ իրենց, գիտեմ, օրինակ, իմ մոտ հաճախորդ է գալու ժամը 1-ին ու ինքը 5 րոպե ուշանում է, ես այդ 5 րոպեն չեմ կարող տրամադրել ինձ եւ պետք է նստած ուղղակի այսպես սպասեմ, չեմ կարող սուրճ խմել, չեմ կարող դուրս գամ, ոչ մի բան չեմ անելու, որովհետեւ գիտեմ հեսա ուր որ այա մտնելու է դա, բայց եթե օրինակ հաճախորդը ինձ զգուշացնում է, որ ինքը 10 րոպե ուշանում է, ես այդ 10 րոպեվա ընթացքում կարող է սուրճ խմեմ, հանգիստ նստեմ, ոչ թե այսպես լարված, հեսա մտնելու է, հեսա մտնելու է։ Դրա համար ես ամեն ինչում այդպես գիպերկոնտրոլ եմ, պետք է ամեն ինչը տեղը տեղի լինի։ Եվ հիմա իմ հաճախորդները ճիշտ է, իրանք արդեն երկար տարիներ են իմ մոտ գալիս։ 1-2 հաճախորդ ունեմ, որ նոր են վերցնում, իհարկե, եթե հներիցս, այսպես հներիցս գնում են, մարդ կա ծննդաբերում է, մեկ մարդ կա տեղափոխվում է, բնականաբար իրանց տեղը վերցնում եմ նոր հաճախորդ ու այդ նոր հաճախորդները մինչև այդպես ընտելանում են ու վայ նրանց, եթե իրանք ուշացող հաճախորդ եղան, 1-2 իրանք էլ չեն գա, որովհետև ես մտածում եմ, որ այդ հարգալի չի դիմացին մարդկանց հանդեպ, որովհետև ոնց որ դու այսպես կոպիտ ասած թքած ունենաս մարդու վրա, եթե պայմանավորվել ես, ուրեմն վերջ, պետք է այդ ժամին գնաս։ Փառք Աստծո, իմ հաճախորդները բոլորն էլ շատ ադեկվատ, լավ մարդիկ են, պես էլ լինում են եւ հակառակ կողմը նույնպես։ Դե ինչ, երևի գլուխները ցավացրեցի։ Հիմա անջատեմ կամերաս, այդ 200 հատն էլ կպցնեմ եւ գնամ նորից կաբինետ, իջնեմ ներքև, քանի որ տունը գործ չունեմ անելու։ Գնեմ գոնե մի փոքր մասը, նոր գույների մի փոքր մասը քսեմ, պատրաստեմ, քանի որ հաճախորդները գալիս են, իրենց ես իմ WhatsApp-ի ստատուսում, երբ որ նոր գույներ եմ առնում, գցում եմ, որ գցել էի շատ գույներ եմ առել, բնականաբար ամեն մեկը մտնում է ու ուրա թազա գույները, ուրա նոր գույները, բնականաբար ես իրաց չեմ քսել ու չեմ կարող ցույց տալ, այդքան բանկաները չեմ կարող հերթով բացել ցույց տալ, չնայած որ այսօր երկրորդ հաճախորդին նոր գելից սարեցի, բացեցի, ցույց տվեցի եւ միանգամից համաձայնվեց, որ նոր գույնը անենք, բայց դե այդքան չեմ կարող բացել գույները ցույց տալ։ Գելերը 3 հատն էին, դեռ չի եկել չորրորդը։ Գելը կարող եմ բացել, քիչ է բնականաբար, բայց այդքան սրվակները գելլագելի չեմ կարող բացել ցույց տալ։ Ես էլ արդեն չեմ հիշում, որը որ գույնն է, եւ դրա համար այսօր պետք է քսեմ, վերջացնեմ, քանի որ վաղը աշխատում եմ եւ համարյա առավոտից երեկո զապիս ունեմ։ Դրանք այսօր գնամ մի փոքր քսեմ արանքից անեմ։ Եվ բնականաբար այսքանը չեմ կարող քսել, ինչքան որ կքսեմ, կքսեմ, ինչ էլ որ չէ, կամաց-կամաց այդպես հաճախորդների արանքում։ Դե ես արագ եմ աշխատում, հիմնականում ժամուկես եմ թողնում մեկ հաճախորդի համար եւ վերջացնում եմ բնականաբար 50 րոպեում ժամ, միգուցե ժամ 10 րոպե մաքսիմում։ Իսկ այն մնացած ժամանակը բնականաբար նստում հանգստանում եմ, բայց այս անգամ չեմ հանգստանա եւ կամաց-կամաց կքսեմ, որպեսզի շուտ վերջացնեմ, թե չէ այս ամբողջը այսպես կձգվի ամիսներ, եթե թողեմ իմ քսել չքսելուն։ Դե ինչ, կհանդիպենք, երբ որ լինեմ կաբինետում եւ ցույց կտամ ինչեր եմ պատվիրել, նոր նյութերը, միգուցե մի իրա, եթե չմոռանամ, հիմա շտատիվը հետս կվերցնեմ դուրս գալուց եւ այնտեղ իրար հետ կքսենք այդ ամբողջ նյութերը եւ դուք էլ կտեսնեք ինչպիսի տեսք ունեն, ինչ նյութեր են, մի խոսքով այսպես ամբողջովին ինչ քսել եմ ցույց կտամ։ Բարի առավոտ, սիրելի բաժանորդներ։ Շտապում եմ աշխատանքի, ճիշտ այսօր այդքան շատ հաճախորդներ չունեմ, 3 հաճախորդ ունեմ, բայց կաբինետումս խաոս է տիրում։ Նոր ապրանքները չեմ տեղավորել, ավելի ճիշտ թողել եմ, որ նկարեմ ձեզ ցույց տամ, ինչ եմ պատվիրել, ինչ եմ գնել, եւ այդ ամբողջը մնացել է հիմա։ Արագ իջնում եմ, տեղավորեմ եւ որպեսզի սպասեմ հաճախորդից։ Բացի նոր ապրանքները տեղավորելուց, նաև տեսակ, որ պետքա ծիպսաները քսեմ այդ ամբողջը։ Մի խոսքով այսօր այսպես ցանկանում եմ, որպեսզի վերջացնեմ այդ ամբողջը ու արդեն հանգիստ աշխատեմ։ Այնտեղ էլ նոր կամոդ ունեմ, տղաս հավաքել է, պետք է տեղավորեմ իրենց տեղերում։ Մի խոսքով այսպես խառը օր։ Տեսեք դրսում ինչ ահավոր եղանակ է։ Մեր մոտ մայիս ամիսն է, որ ձյուն ա եկել, այսպիսի ոնց որ փետրվար ամիսը լինի։ Ճիշտ է, այդքան էլ ցուրտ չի, բայց դե էս զզվելի այսպես ձյուն, ցեխ, ջուր, էս ամբողջը խառնվել է իրար։ Հույս ունենանք այսքան օրը կդզվի եղանակը և ամբողջով կչորանա ու կտաքանա, որովհետև արդեն չես ուզում էս մռայլ եղանակը։ Հիմա գնում եմ աշխատանքի և կկիսվեմ այնտեղ ինչ եմ անելու։ Եվ առաջին նաբորն եմ բացում, արդեն աշխատանքի վայրում եմ, չգիտեմ ինչքանով հարմար կլինի այսպես նկարելը։ Առաջինը այս Էգո ֆիրման է, Էգո ֆիրմայի բազաները։ Այս անգամ ուղարկել են, ճիշտ է, այս պատվիրել եմ 10 միլին, ուղարկել են 12 միլին։ Դե ինչ համարյա վերջացնում եմ նոր լաքերս, արդեն ժամը 5-ն է, այդպես հաճախորդների արանքում այսպես սկսի վերջացրի սրանք։ Հիմա ցույց տամ նոր նորությունները, սրանք լրիվ տոպեր են, այս չորսն էլ։ սև կետիկներով է, ոսկի գույն, արծաթագույն և այսպես ռոզովի։ Հետո այստեղ բազաներ են, շատ գեղեցիկ բազաներ են, շատ հավես գույներ են։ Սրանք Էլպազայի, ոյ, չեմ փակել։ Էլպազայի ռաբեր բազան է։ Հետո այստեղ Էլպազայի գույներից է, շատ գեղեցիկ գույներ եմ վերցրել։ Շատ վառ, սոչնի գույներ են իրենք։ Հա, սրանք մի րոպե չխառնեմ իրար։ Սա էլ է բազա ռաբեր։ Սրանք գելերն են, 3 հատ գել էի պատվիրել, 4 հատ էի պատվիրել, չորրորդը դեռ չի հասել։ Սա 3 գելերն է, կապույտ է, բաց, այդպես համարյա մալոչնի գույն է, կապույտ է, սա լավանդա և այսպիսի նատուրալնի գույն, որը պահանջարկը շատ մեծ է։ Եվս Էլպազայի գույներ, էլի շատ վառ, սոչնի այսպես գույներ են։ Այսպիսի, այսպիսի, սա կամերան ցույց է տալիս կարմիր, բայց ինքը այսպես վառ ռոզովի գույն է, նեոնովի ռոզովի է։ Անցանք բազաներին, այստեղ արդեն բազաներն են Էգոյի, այսպիսի պալիտրա, 6 հատ էր այս պալիտրան, 6 գույներ, շատ գեղեցիկ գույներ են։ Եվ ինքը շատ լավ բազաներ են, ընդհանրապես շատ լավ մնում է։ Այստեղ նույնպես այսպիսի, այստեղ 5 բազա էր, մի հատը մալոչնի սպիտակ էր, ես մալոչնի սպիտակ ունեմ անցած էլի Էգոյից, տվեցի Մարինային առաջինը, մալոչնին։ Սա այստեղի մալոչնին, նայեք, այդ խառնել ենք իրար։ Եթե ինչ-որ մեկիդ հետաքրքիր է, գրեք, արտիկուլները կթողնեմ։ Սա նույնպես գեղեցիկ բազաներ են, հատկապես սա, ինձ թվում է ֆրենչի հետ շատ գեղեցիկ կլինի, պետք է փորձել։ Սա էլ հաջորդ նույնպես բազաներ են, պատվիրել էի, ճիշտն ասած, 10 միլին, ուղղակի ուղարկել են 12 միլին, էլ ավելի լավ, քանի որ գույները շատ խադավոյ են և իրանք շատ շուտ վերջանում են։ Այսպիսի կոլեկցիա։ Սա սեռի գույն է, սեռի բազա է։ Ինձ թվում է բոլոր այս գույնը արդեն, հա, 21-ը, արդեն այսօր 2 անգամ քսել եմ։ Նոր էի քսել, երկրորդ հաճախորդս ցանկացավ, հետո երրորդը նույնպես այս գույնը արեցինք։ Այդպես։ Այստեղ սրանք են նոր գելերը։ Շիմեր և հաջորդը, չորրորդը դեռ չի եկել։ Վերջապես այս երկրորդ կամոդն էլ տեղադրեցինք, ճիշտ է, ինքը մի փոքր գույներով տարբերվում է, բայց նույն տեղից եմ պատվիրել, ինչը որ սա։ Հիմա այսպիսի տեսք ունի։ Հիմա այստեղ գել լաքերս եմ, որը փչացա, որը արդեն սրոկները հասնում է, շատ քիչ է կամ արդեն հասել է, իրանց առանձնացնում եմ, որպեսզի գցեմ աղբը, ու այստեղ հերթով դասավորում եմ, այստեղ նմանատիպ վերևի հատվածը թողելու եմ այսպես ռասխոդնի մատերիալ, մեկ էլ մաքուր գործիքների համար, բայց դա սա այդքան էլ հարմար չի, հիմա ուրիշ բան կմտածեմ։ Երեկ Fix Price գնացի և գնեցի այսպիսի բոլորը միանման մի գույնի, որպեսզի ամբողջովին այսպես փոխեմ և ամբողջը իրենց ամանների մեջ լինի, բայց այս նույնպես պետք է փոխվի։ Այստեղ գելերն են, բայց նույնպես այդ հռեյկաներից կդնեմ, որ իրենք այսպես ամբողջովին հավասար շարվեն։ Այստեղից արդեն գել-լաքերն են լինելու, որը տեղափոխել եմ, որը պետքա տեղափոխեմ, այս սրանցից է հարկավոր, պետքա շինանյութի խանութից գնեմ, իրենք այսպես ընդհանրապես չեն շարժվում։ Նույնպես գել-լաքերն են դեռ իրենց ուպակովկաների մեջ են, որովհետև այդ ռեյկաներից չունեմ։ Իմ ամբողջը այդպես ռեյկաներով է, շատ հարմար է ու ամբողջովին մնում է։ Այստեղ կամաց-կամաց այդպես նոր ծիպսաներս եմ կամաց-կամաց սկսում, դեռ այսքանն եմ սկսել։ Միայն բազաներն եմ գույնավոր, կամուֆլյաժնի բազաներն եմ դեռ սկսել, կեսը իհարկե, այսքանը մնում է սկսելու, իսկ այնքան գույները պետք է նորից սկսեմ։ Մի խոսքով, այսպես խառը իրավիճակների մեջ եմ։ Հիմա թեյ եմ դրել խմեմ, մինչև հաջորդ հաճախորդս, նոր հաճախորդիս սպասարկեցի առաջին։ Հիմա երկրորդը կգա։ Այստեղի համար կոնֆետներ եմ երեկ վերցրել, որովհետև մնացել էին մենակ այս կոնֆետները, ասեմ շատ համեղ կոնֆետներ են։ Անդադ նայում էի, չէի վերցնում, իրենք այդպես ժելեյնի կոնֆետներ են։ Այս անգամ վերցրել եմ այսպիսի կոնֆետ, այսպիսի, և այս փոքրիկ պուճուրիկներին, շատ համեղ են սրանք նույնպես։ Հիմա այս ամբողջը տեղավորեմ և սպասեմ հաճախորդիս։